Teheran, Hurghada, Moskva u Paris, ura ses târcium în otanavere zvartnoț otakayanic. Baiț Hayastani haraf, dșvare hasnel aistegic. Aisor ot chi bartsratsel Yerevan kapan chverti inknatire, chegartvele trichke. Ambarenepast yeganakne yegel patjare, est novei aviankerutyan tnoreni. Այդ ավիաընկերությունն է օգոստոսի 19-ից սկսել միայն անունով կանոնավոր չվերթները Երևանից Կապան և Հակառակը։ Ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանը չի հավատում, թե ոչ թռիչքային եղանակն է թռիչքի չեղարկման պատճառը։ Կարծում է Բաքուն է քիթը խոթել Հայաստանի միակ ներքին չվերթիչ վացուցակ։ Պահանջադրել Հայաստանից իգնատիրները անցնելու են Ադրբեջանի օթային տարածքով։ Սկզբունքորեն ինքը կարող է ցանկացած իգնատիր ուղակի խոցել կամ այդ իգնատիրը իր ռազմական իգնատիրներով ուղեկցել դեպի իրենց օթանականները եւ իջեցնել։ Ընդ որում այդ մարդկանցը պատանդվեցնելու։ Նահապետյանը պնդում է, 2021-ին, երբ ադրբեջանցիները Գորիս Կապան ճանապարհին տեղադրեցին «Բարի գալուստ Ադրբեջան» գրությամբ ցուցանակը, միայն ցամաքը չէ, որ օկուպացրին։ Այդ տեղանքի երկինքնել են իրենց համարում եւ մեր երկրից պահանջում են իրենց օթային տարածք մուտք գործելուց առաջ համաձայնեցնել իրենց հետ։ Եթե ինքը Ղափանի հետ կապված խնդիր ուներ, ես կարծում եմ վաղորոք պետք է բանակցություններ տարվեին Ադրբեջանի հետ այդ օթային միջանցքը ստանալու համար, բայց ինչպես միշտ ինքը անում է գործողություններ, որով Ադրբեջանին իրավական եւ բարոյական տեսանկյունից հիմքեր է տալիս ցանկացած սադրանք իրականացնելու եւ այդ պարագայում մեղավորը հայկական կողմն է։ Ստացվում է, տեղ-տեղ Ադրբեջան է դարձել Երևան-Կապան, նաև օթային ճանապարհը։ 3 մարտ պետք է այսօր այդ ուղով անցներ հասներ Սյունիքի մարզկենտրոն, այնտեղից էլ 16 քաղաքացիներ էին Երևանի տոմս գնել։ Սյունիք օտակայանից հայտնում են, որ նրանցից մի քանիսին տաքսիով են Երևան ճանապարհել։ Մարտիկ եկել են սպասեն, որոշների դեպքում զուտ գործընկերային հարաբերություններից ելնելով մի քանիսին տաքսով ճանապարհել ենք, որտեղ Զվարթնոցում ուրիշ չվերթով պետք է դուրս գային Հայաստանից։ Մյուսների դեպքում ներողություն ենք խնդրել, ճանապարհել ենք։ Երևանից Կապան առաջին ուղևորափոխադրումը օգոստոսի 17-ին է արել Նովեյր ավիաընկերության L410 տիպի քաղաքացիական օթանավը։ Այդ օրը Կապան է թռել Նիկոլ Փաշինյանը։ Հաջորդ օրը ԱԱԾ-ն հայտնել է, որ անհայտ անձը Ադրբեջանի տարածքից կրակել է Սյունիք օթանավակայանի ուղությամբ, վնասել պատուհանները և տանիքը։ Նույն օրը Ադրբեջանի խորհրդարանի պատգամավոր Զիաֆետ Ասկերովը հայտարարել է, Կապանի օթանավակայանը չի կարող շահագործվել, որովհետև Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնագիր չունեն։ Ըստ նրա, թանգարանային նմուշ է դառնալու Սյունիք օթանավակայանը։ Հայաստանի քաղավիացիայի կոմիտեի պնդմամբ երկրի ներսում թռիչքներ անելու համար հարևան երկրների թույլտվությունը պետք չէ։ Բաքվից հնչած սպառնալիքներից հետո նույն ինքնաթիռը Կապան է տարել անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանին ու Արայիկ Հարությունյանին։ Դե եթե երկու թռիչք եղավ, տրամաբանույն, եթե Ադրբեջանը կեցված չէր դրսևորում, բայց հետո կեցված չէր դրսևորում, այդ մի կրակոցը կեցվածքի սկիզբն էր։ Այսինքն ակնհայտ է, չէ՞, որ կրակոցը ոչ այնպես չի լինում, թող այդ կրակոցը իր հայտարարելուց շատ ավելի առաջ լիներ։ Նահապետյանն ասում է, Ադրբեջանից Նախիջևան հասնելու համար մեր օթային տարածքը բազմաթիվ օթանավեր են հատում։ Պնդում է, եթե Ադրբեջանը շարունակի սպառնալ կամ վերջ չտա զինված սադրանքներին, Հայաստանն էլ պետք է երկինքը փակի Նախիջևան թռչող օթանավերի առաջ, բայց չի հավատում, թե մեր իշխանությունը այդ քայլին կգնա։ Ասում է, Արցախի կյանքի ճանապարհի փակումն էլ բավարար պատճառ էր, որ մեր երկիրը օթը փակեր ադրբեջանցիների համար։ Ալբերտ Սերոբյան, Արաքել Օհանյան, Այլուր։